Արարատի մարզում կառավարության կողմից իրականացվող ծրագրերը նոր թափ են ստացել։ Շինարարական աշխատանքները մինչև դեկտեմբերի 15-ը պետք է ավարտված լինեն։ Գործընթացին ծանոթանալու և տեղում ուսումնասիրելու նպատակով Արարատի մարզպետ Ռուբիկ Աբրահամյանը այցելեց մի շարք կառույցներ։ Առաջին կանգառը Արտաշատի Ամոխարազյանի անվան պետական դրամատիկական թատրոնն էր։ Քաղաքի մշակութային դեմքը վերանորոգվում է։ Այստեղ կատարվում են ամրացման, ներքին հարդարման, ինչպես նաև կահավորման աշխատանքներ։ Թատրոնի տնօրեն Գեղանուշ Սահեդյանը նշեց, որ վերանորոգ Մից հետո ամանորյա միջոցառմանը կարող են շուրջ 10,000 երեխա ընդունել, միայն թե բեմն ու դահլիճը մինչև դեկտեմբերի 15-ը պետք է պատրաստ լինեն։ Ժամանակը մի քիչ ցուղ է, հասկանում ենք, մի քիչ ծրագիրը հետ է ընկել, բայց ամեն դեպքում այդ հետընկնել և արագ աշխատելը պետք է չազդի որակի վրա։ Շինարարը, դու բոլորը տնեց եք անում, որ վերջում, երբ որ գանք, արդեն վերջացրած լինենք վերանորոգման աշխատանքները, որ մեկս մյուսին շնորհավորելու բան ունենք։ Մարզպետի հաջորդ կանգառը Արտաշատի թիվ 1 մանկապարտեզն էր։ 1978 թվականին հիմնադրված շինությունը տարիների ընթացքում մաշվել էր, ինչն էլ հանգեցրել էր խմբակների կրճատմանը։ Այսօր մանկապարտեզն ունի 140 սան, շինարարական աշխատանքների պատճառով այն ժամանակավորապես չի գործում։ Ի տարբերություն թիվ 1 մանկապարտեզին, Շահումյան համայնքի մանկապարտեզում իրականացվող աշխատանքները չեն խանգարում անցկացվող պարապմունքներին։ Մանկապարտեզը նախատեսված է 6 խմբերի համար, սակայն շենքային պայմանների պատճառով դեռևս գործ երկուսը։ Այստեղ առաջին և երկրորդ հարկերում կատարվում են ներքին հարդարման, խմբասենյակի, լվացքատան, ննջասենյակի վերանորոգման աշխատանքներ։ Ռուբիկ Աբրահամյանը ծանոթանալով մանկապարտեզի պայմաններին երեխաներից հետաքրքրվեց նրանց սննդակարգով։ Մարզի ղեկավարը այցելեց նաև Շահումյանի գրադարան և արվեստի դպրոց։ Վերջինս արդեն 17 տարի է, ինչ գործում է։ Դպրոցն ունի մարզային, հանրապետական, մինչև անգամ միջազգային մրցանակներ։ Շուտով կրթական հաստատության շենքային պայմանները կհամապատասխանեն նախանշված ծրագրերին։ Շատ ամիխտար վիճակ էր, այս վերանորոգումից հետո արդեն ամեն ինչ նորմալ կլինի։ Նույնը մանկապարտեզ երկու խումբեր, որը չեր երեկում, բանջարք շատ կար, հիմա երրորդ խումբն էլ որ բացվի, վեճառությունը կա, արդեն նորմալ կլինի, երեխեք երեք խումբով արդեն տեղավորվեն։ Կառավարության հաջորդ ծրագիրը Այգեպատ համայնքի դպրոցի պատուհանների և դռների փոխարինումն է։ Մարզի ղեկավարին տեղեկացեցին, որ աշխատանքները կավարտվեն սահմանված ժամանակահատվածում։ Պետք է նշել, որ շինարարական աշխատանքները որևէ կերպ չեն անդրադառնում դասաժամերի վրա։ Արարատի մարզում պետբյուջեից հատկացված միջոցներով կատարվող աշխատանքները մարզպետանի պատասխանատուների հավաստմամբ կավարտվեն ճիշտ ժամանակին։ Գոհար Ներսիսյան, Հրանտ Հակոբյան, Լուրեր։